դու սրանով վճռականությունդ կորցրեցի։ Mass market queen։ Ինչ ես ինձ հակցնում ես ինձ։ Ցավ նույնն են, մի վախեցի ոչ մեկից։ Անհետաքրքիր հարցը ո՞րն է։ Շատ բարդ հարց տվեցի։ Ո՞վ է Արմինեն։ Դա է դոստի։ Հա, մասարներան, ոման եթե կուզես։ Հա, կս։ Կողա ես եմ բոթ հասնում։ Ես կապուկ եի հակեմ մեծ փոխեր։ Նկարներ։ Ես անգամում ասացի Արմինեին եմ, դա ձեզ երբի բոլորը տենց են, չէ ասում Gucci Արմինի կամ զուզվում եմ այդ արտահետությունից։ Մի տեսակ մականում, չէ ոնց որնի բատ։ Սրանց առաջ որ խոսեցինք էլի, որ մարդիկ, ով իմանում էր, որ ձեզ հետ պիտի հանդիպեմ, բոլորը շատ տենց բան ռեակցիա էին տալիս, հաճելի, որ ինչ լավ է, ինչ լավ աղջիկ է, վայ ես իրան սիրում եմ, հետաքրքիր է եւ այլն։ Ինձ հետաքրքիր է, դուք պատկերացնում եք ինչի համար են մարդիկ ձեզ սիրում ու ինչի եք դուք հետաքրքիր մարդկանց։ Ու երբեք չեք էլ մտածում դրա մասին։ Չէ, երևի մի քիչ տարբերվում եմ։ Մի քիչ։ Երևի հա։ Ինչն է տարբերվում։ Չէ, ոչ շատ եմ տարբերվում։ Հա, ինչն է տարբերվում ձեր կարծիքով։ Ինչո՞ աուրա երևի ունեմ, որ զգացվում է։ Եվ ես տանց եմ զգում։ Հա, հետաքրքիր բան եք ասում, հա, ես էլ եմ զգում։ Չեմ ասում արտաքնապես, ինչ-որ ֆիզիկական ինչ-որ բան է, որ երբ որ շփվում են հետս կամ երբ որ տեսնում են, զգում են, ես էլ եմ զգում այդ։ Որ իրանք զգում են այդ։ Ինտերվյուներ առասարակ չեք սիրում, այդ հասկացել եմ։ Երկու պատճառ եք նշում, երկար ձեզ նայել եմ ինչ-որ տարբեր ինտերվյուներ, հիմնականում երկու պատճառ եք ասում, առաջին պատճառը այն, որ հետաքրքիր հարցեր ձեզ չեն տալիս, ինձ հետաքրքիր անհետաքրքիր հարցը ո՞րն է, ու ես կխնդրեմ մեր զրույցի ընթացքում, եթե ինչ-որ պահ գա, որ այդ լամպեչկան վառվի ու դուք զգաք, որ օրինակ անհետաքրքիր հարց է, ինձ անկեղծ ասեք, իմ անունը Յուշմեկ Շուշան է, ինձ ասեք Շուշան, շատ անհետաքրքիր հարց ես տալիս, ինձ էլ է հետաքրքիր, որն է այդ անհետաքրքիր հարցը։ Իմ համար անհետաքրքիր հարցը հենց այդ իմ Gucci վերաբերյալ հարցերն են արդեն, որովհետև հազար անգամ ասել եմ, հազար անգամ նորից նույն հարցն են տալիս, ինձ արդեն անհետաքրքիր է դառնում այդ խոսակցությունը, որ թեման գրեմ ամենակ այդ թեմայի շուրջ։ Հա, որ կրկնվում եք անընդհատ, դուք եք ձեզ։ Ես ինքս ինձ ոնց որ անգիրարած խոսքեր ասամ, արդեն ոնց որ ես չլնեմ։ Հասկացա։ Մեկ էլ երկրորդ տարբերակն էլ նշում էիք, որ ինտերվյուներ չեք տալիս, որովհետև նոր ասելիք չունեք։ Առասարակ ինտերվյուները իրանք նոր ասելիք են, այսինքն ինքը ինֆորմացիայի փոխանակում է, որ պիտի ինչ-որ նորույթ միշտ ասես, թե ուղղակի մարդու մասին զրույցներ է։ Ես ինձ չեմ համարում այնպիսի մի ինչ-որ դեմք, որ հետաքրքիր է անդադ ինչ-որ ինչ-որ մի բան իմանալ, չգիտեմ, հա, հետաքրքիր է աղջիկ եմ, բայց այդքան չէ, ինչքան որ պետք է երևա ու ասի ինչ-որ մի բան։ Երևի իմ հանդեպ հետաքրքրությունը այն է, որ ինչ-որ մի բան է անում ու ինչ-որ մի բանա ցույց տալիս կամ չգիտեմ։ Ինձ հետաքրքիր է ձեր վերաբերմունքը ճակատագրին, այսինքն ունեք նման, այսինքն ֆատալիս, չէ՞ տենց են ասում, ունեք հավատ ճակատագրին, թե մարդն է իր ուղին կերտում։ Երկուսը մեկում։ Այդ ո՞նց է լինում։ Չգիտեմ, ես սուի վերնի, ո՞նց է հայրն է։ Սնահավատ բաներ ունեմ։ Հա։ Հա։ Ու չգիտեմ, հավատում եմ ճակատագրին, բայց հավատում եմ, որ մարդը կարող է փոխել իր ճակատագիրը։ Ահա, եկեք մի հատ խոսենք այդ բանից, սնահավատությունից, ինչ դրսևորումն է, ինչին է, ինչի՞ չէ։ Աղաթափում է խաչ։ Խաչ։ Ստում էլ բոլորից մոտ է ծավալը։ Ագատն անցնում է թութու, չգիտա, նման բաներ փոքր, բայց առօրյայում որ օգտագործում է։ Բայց այդ սնահավատությունը ինքը դաստիարակություն է կարծես թե, թե՞ չէ։ Չգիտեմ։ Երևի թե։ Որովհետև մեզ մեծերն են չասում։ Ինչքան դաստիարակյան, բայց դու երբ որ մեծանում ես, հասնում մարդը արդեն հասկանում ես արժե է տանել թե չէ, բայց ես անում եմ։ Բայց եղել է, որ օրինակ չանեք հանկարծ ու ինչ-որ բան լինի կամ այդ ուզում։ Հիմա միշտ արել եմ ոնց լինի։ Չեմ ֆիքսվում հետո, ո՞վ եղավ, թե լավ եղավ, ուղղակի անում եմ։ Հասկանալ։ Երկուսը մեկում ո՞նց է լինում։ Դե, ասացի, որ ճակատագիրը կարող է մի ձև է, բայց մարդ կարող է փոխել այդ ճակատագիրը գործողություններով։ Անդադ փոփոխման մեջ է, էլի ոնց որ։
բայց կա ինչ որ մի բան որ ուղի գից այսինքն կա մի հատ այից բակետ որը գծված է այդպես թե իրան դու ոնց ես անցնում դու ես որոշում բայց մեկը գալու ես այդ բակետին հա ինձ թվում է հա ինչի համար եմ ես հարցը տալիս որովհետև ես ինքս միշտ մտածել եմ որ ճակատագիր չկա ու մարդն է իր ուղին կերտում իր որոշումներով է գալիս ինչ որ մի բանի բայց ձեր դեպքը ես քանի օրն եի մտածում ձեր դեպքը լրիվ հակառակն է ապացուցում դու կարծես թե ոչինչ չի կանոն որպիսի գայք այնտեղ որտեղ եկակ այսինքն հայտնի լինում մարդիկ կան տարիներով չէ անում են աշխատում երազում են աշխատում են ինչ որ բան են անում որ լինեն հայտնի դուք ոչինչ չի կարել ու եղակ հայտնի այս ճակատագիրը թե չէ հա այսինքն ստեղ ստացվում է որ չկա մարդու որոշում Ելի որոշումից էր կախված։ Հա։ Հա, որ որոշեցիք, որ պետքա գնայիք Գերմանիա, հա, այսինքն այ դրանով եկա դրան։ Բայց նպատակը այդ չէր, ուրիշ նպատակ էր։ Նպատակը այդ չէր, բայց պատահեց տոնց։ Հասկացա։ Իսկ նպատակը համերգներ ուրախություններ։ Հա։ Շարունակությունը էլ ավելի ուրախ եղա ոնց որ։ Ինչ ազդեցություն թողեց այդ հանդիպում այսպես ասած է ցուցադրությունը ցուցադրության հանդիպումը թե Չէ, ինչ ազդեցություն թողեց հետագայում, ինչ հնարավորություններ ձեզ համար բացեց։ Ճանաչում։ Կուզեիք այդ ցուցադրությանը մասնակցեիք, բայց ես չճանաչեին։ Շատ բարդ հարց տվեցիք իրականում։ Որովհետև միշտ կարծես թե ես տենց կուզեի, հա, բայց կուզեի, որ այդ շաունակական լիներ, ինչ որ Այսինքն միշտ ցուցադրություններին դուք մասնակցեիք։ Հա, որովհետև միշտ զգում եմ, որ դուք այդ ճանաչելիությունից նեղվում եք։ Ճանաչելիությունը ինքը բարդ բան է։ Ես կարծում եմ, էլի, ու դուք էլ անընդհատ դրա մասին խոսում եք։ Ինձ թվում է բարդությունը օրինակ փողոցում, երբ որ անընդհատ քեզ հետ ուզում են նկարվեն։ Այսինքն ուղղակի որ բարևեին ինձ թվում է, բան, այնտեղ կարող է այդքան բարդ չլինի։ Բայց այդ նկարվելը երևի շատ ճնշում է։ Որը այդ շատ է ճնշում, որովհետև կարող է դու այդ օրը տրամադրություն չունես, կարող է քո ուզած ձևով չես հագնված, ինչ որ վատ է զգում, չես ուզում նկարվես, բայց որպեսի չնեղացնես, նկարվում ես։ Իսկ եթե միշտ քո ուզած ձևով հագնված լինես ու միշտ լավ դրամատրություն ունենաս, չի խանգարի։ Չի խանգարի, չէ, ինձը հաճելի բան չէ։ Այդ պահին ի՞նչ եք զգում, որ նկարվում եք, որ ձեզ ինչ-որ բան են ստիպում արել։ Հա։ Չգիտեմ, այդ պահին ուղղակի ես էլ դան։ Հա։ Հետաքրքիր է, ես օրինակ երբեք չեմ նկարվել հայտնի մարդու հետ, այսինքն կողո չեմ հանդիպել տենց մարդկանց ու մետ ուզել եմ նկարվել, բայց ինձ միշտ բան է դա թվում, որ այդ մարդուն նեղություն է այդ որ, ասես արի նկարվենք իրար այդ։ Նկարվողի համար ինչ է այդ։ Ինչ է իրան տալիս այդ մարդու այդ նկար ունենալը։ Չգիտեմ, շատ դեպքերում երևի այս են աղջիկն է այդ նկարունը։ Ինչի եմ հարցնում, որովհետև Իտալիայում այդ ձեր ցուցադրությունից հետո Ջարդ Լետոյի հետ դուք նկարվել եք, այսինքն արել եք նույն բանը, ինչ որ անում են ձեզ հետ։ Ինչի համար եք այդ արել։ Այդ պահին բոլորը ճիշտ նկարում։ Մեղք կլներ չնկարում են ու չունենալ այդ նկարից, որովհետև ինքը ցենց բոլորի հետ հերթով նկարում էր։ Այսքան ոնց որ ընկակ ընդհանուր հոսքի տակ ու ցենց նկարվեցի։ Ինչ եք անում այդ նկարը։ Ոչ մի բան, ուղղակի Instagram-ում փահ կա։ Հա։ Անցած նկարների մեջ Ֆեշնի մասին էի կարդում վերջերս ինչ-որ հոդվածներ, որտեվ ինքնում է ինձ կիլոմետրերով հեռու եմ դրանից ու չեմ կարծում։ Չէ, երբեք ինձ շատ հետաքրքիր էլ չէ, ինձ հակցնում են սենց իրականում։ Ինքը իր մեջ ու այնտեղ միտք կար մի հատ, որ ֆեշնը ինքը իր մեջ ունի նարցիսիզմ։ Շատ դուր ես եկավ այդ մենը։ Դուք մի քիչ կխոսեք դրա մասին, ինչ է կարծում կա, ինչի, ոնց է դրսևորվում։ Իհարկե կա, բոլոր դիզայներներն ունեն իրենց մեջ այդ նարցիսիզմը։ Մենակ դիզայներները։ Չէ, ով որ կրում է այդ դիզայների շորնը ունի այդ նարցիսիզմ։ Բոլոր մարդիկ ունեն իրենց մեջ նարցիսիզմ։ Բոլոր մարդիկ ունեն։ Կարծում եմ։ Իսկ ֆեշնը դա ավելի սրում է։ Սրում է։ Այդ ինչն է, ճանաչելիությունն է, լուքս, հագուստն է։ Կարծում եմ, հա։ Կարծում եմ, այո։ Իսկ ձեզ ինչ որ ձև դա
ավելացրել է ձեզ ձեր մեջ նարցիսիզմը։ Չէ, որովհետև շատ բրենդային հագուստ չունեմ։ Mass market queen։ Լավն է։ Բոլորս։ Լինում են դեպքերը, որ չեմ խնայում գումար իմ ուզած ինչ-որ բանի համար։ Օրինակ ինչի համար։ Ուզածս բոթաս կամ չգիտեմ, ուզածս պլայշ վերարկու։ Բայց այդ հազարից մեկ է լինում։ Չեմ նայում դրան որպես կյանքի նպատակ։ Ինչ է ընդհանրապես լուքս հագուստը, ինչ է կրողին տալիս ըստ ձեզ։ Ստատուս։ Ես դուք չեք ուզում այդ ստատուսը ունենալ։ Ես առանց դրա ունեմ իմ ստատուսը։ Այսինքն տենց հագուստ կրողը ինքը ստատուս չունի ու իրան պետք է։ Չէ, ոչ ամեն դեպքում, ես ինչ-որ մեծ մասշտաբի բան ասեցի, բայց չէ, իհարկե հաճելի է գրել որակել հագուստ, հաճելի է գրել բրենդային հագուստ ու չգիտեմ, ես էլ կուզենայի տենց լինել, բայց իմ հնարավորությունը այդքանից չեն ստիպում, որ ես դրան շրայլվեմ։ Հասկացա։ Ես ինձ թվում է Կարմիր բողոք եմ հիմա, որովհետև շոկում եմ։ Շոկում եք։ Չեմ կարող ընտակից վարձուն եմ։ Հովանակ, թեքև զագար։ Հա, կներեք։ Օքե։ Ա, զագար չեմ սիրում ընդհանրապես։ Հա։ Ինչի։ Իմ վրա չեմ սիրում, ուրիշներ է սիրում։ Ա, շատ հետաքրքիր է ձեր վերաբերմունքը ընդհանրապես ձեզ, ինձ այնքան դուր է գալիս։ Հա, ինչո։ Էն ինչ որ կակ, այդ ձեզ լավ է։ Ոչ ամեն, ոչ միշտ։ Ես ակուզամ դրան անդրադառնանք իրականում, մի քիչ դրա մասին խոսենք, ես ճանաչելիության թեմայի հետ կապված նկատում եք, որ ինչ-որ բան ձեր մտածելակերպում փոխվում է ճանաչելի լինելուց հետո։ Մտածելակերպում չէ, պրոստը առօրյա։ Չէ, բացի այդ անհարմարությունները, բացի նկարվելը, բացի ինչ-որ բաները, որ ինքնագնահատական ավելի է բարձրանում կամ մեծամտությունը առաջանում։ Ընդհանրապես չէ։ Չգիտեմ, ես չեմ նկատի այդպես բան։ Ձեր ինքնագնահատականը զավալի է, ասեմ։ Ինչի։ Չգիտեմ։ Չեմ սիրում ինձ դիտել հետո, երբ որ ավարտվում է այս ինտերվյուն ու նայում եմ, դուրս չեմ գալիս։ Ինչո՞ւ դուրս դուր չի գալիս։ Էդի ոնց որ անկեղծ չլինեմ շատ դեպքերում, ինչքան փորձում եմ անկեղծ լինեմ, էլի։ Բայց դա քիր է, ես ինձ փակված եմ ինձ գում։ Ահա, հետաքրքիր է, բայց տպավորություն դեպք չկա, որ դուք այնպես չեք։ Հետաքրքիրը դրանից անկեղծ որն է արդեն, էլի ոնց է լինում այդ։ Ձեր Instagram-ը նայեցի ես վերջերս, շատ-շատ հետաքրքիր էր այն առումով, որ ոնց որ ուրիշ աշխարից լինի։ Գույները երևի դրանից է նաև, որ բեմի նկարիչ եք, չէ՞, ասեցիք։ Միգուցե ինչ-որ մանրուկներ եք նկատում, ինչ-որ բաներ եք տեսնում, որ մեզ, մեր աչքին չկա ու այդ դրանք ոնց որ խոշորացնում եք, այսպես ասած, ու գեղեցիկն եք ցույց տալիս։ Առասրակ ինչ է Instagram-ը։ Ինքը ինչ անում։ Հարթակ, որտեղ կարող ես արտահայտել ինչ-որ մի բան։ Ինքը ձեզ օգնում է, խանգարում է։ Ինձ օգնում էր սկզբում, հիմա ինքը խանգարում է մի քիչ։ Ինչո՞վ էր օգնում սկզբում։ Որտեղ շատ են հիմա հետևորդներու, ինչ որ օգնում էր սկզբում նրանով, որ ինչ որ հարթակ էր, որտեղ քո կրեատիվիզմը, քո ինչ որ էմոցիաները կարողանում էիր արտահայտել ֆոտոյի միջոցով ու դնեիր ու բոլորը տեսնային։ Բայց հիմա ինձ, չգիտեմ, այդ չի հուզում այդքան շատ։ Եթե ես ուզում եմ, որ իմ Instagram-ում ես լինեմ անկեղծ ու տեսնեն են մարդիկ, ով ես ուզում եմ տեսնեն, ես սահմանափակում եմ Instagram-ը։ Ձեզ մոտ կարծես այդպես չի, ինքը հանրային է, public բանը, ուստեղ հակասություն ա գալիս, այսինքն ես ուզում եմ ունենալ մասնավոր կյանք, այդ privacy-ին, բայց իմ Instagram-ը հանրային է, բայց ինձ այդ խանգարում է։ Որովհետև ամեն անգամ չի խանգարում, բայց ինչ որ խոչընդոտ է դարել մի քիչ, որովհետև էլ այդ ազատությունը չկա, ինչ որ սկզբում էր։ Հիմա ավելի շատ գործնական է դարել Instagram-ը ու քեզ ճանաչում են էլի այդ քո Instagram-ով, ոնց որ պորտֆոլիո լինի։ Ու չեմ կարող privacy դնել ու այսքան ինքը հիմա էլ է ձեզ օգնում աշխատանքի առումով, ձեզ պետք է։ Միգուցե էմոցիոնալ առումով ախանգարում։ Էմոցիոնալ, հա։
Այսինքն առաջ չէիք մտածում, հիմա մտածում եք ինչ տեղա դրեք։ Իսկ արձագանքն էր առաջ չէի մտածում, բայց այդքան լուրջ չէր ինչքան որ հիմա։ Առաջ ոնց որ հաճույք ստանալու ինչ որ մեթոդ էր։ Իսկ հիմա չէ։ Իսկ արձագանքները ո՞նց են։ Վատ արձագանքներ լինում են, ինչ որ նեգատիվ։ Սկզբից երբ որ ինչ որ հայտնի դարա։ Հա, այդ դրա մասին շատ հա խոսել եք, այդ բան չի, հիմա ո՞նց է։ Հիմա օքեյ։ Համ նեգատիվ կա, համ դրական, բայց այդ չի խանգարում շատ դեպքում։ Բայց արդեն իմունիտետ ունեք նեգատիվի։ Հա։ Ուղղակի չեք նկատում։ Հա։ Ու իսկականից ընդհանրապես չեք նեղվում։ Չեմ նեղվում, բայց այդքան չի ազդում, ինչքան սկզբում։ Պլաստիկ վիրահատություններ, չգիտեմ ինչեր, դրա մասին շատ շատ խոսել եք, ասել եք։ Ասում եք տարիք կար, ես էլ եի ուզում պլաստիկ վիրահատություն անել։ Ինչն էիք ուզում վիրահատել։ Երևի բոլորը քիթն են մտածում անել, հայ աղջիկները, ես էլ։ Ինչ ձև էիք ուզում լիներ, այդ ստանդարտ գորբի, առանց գորբ, այսինքն իր ֆորման մնար, բայց ինքը ինչ փոխվեց։ Հասկացա, որ գորբը շատ սիրում բան է։ Հա։ Ինչի է սիրում գորբը։ Դա քրքիր է դարձնում դեմքը։ Ինչա, ինչ որ առանձնահատկություն։ Ինչ որ նկարչության հետ էս առնչվում ու սովորում ես քանդակագործություն, նկարչություն, տարբեր արվեստագետների, հասկանում ես, որ այդ ընդհանրապես չի խանգարում, ընդհանրապես այդ առավելություն է ավելի քան քանդակագործություն։ Ես մի հատ բան հիշեցի, որ ընկերուհուս մաման շատ տընց բան գին է, հումորով, իր ընկերուհին տընց գորբը վերացրել էր, վիրահատել էր, ասում է, որ եկավ, տեսա իրան, այդ ընկերուհին է պատմում, ասում է, եկա, այսան ինձ տեսավ, ասեց, Գայանե, ասում է, լավ չարեցիր, որ ես գորբը թերացրեցիր, որովհետև դու սրանով վճռականությունդ կորցրեցիր։ Հետաքրքիր է, այդ գորբը ձեզ ինչ-որ բնավորության հատկություն, գիծա ցույց տալիս ավելի։ Երևի թե, չգիտեմ, ուղղակի վիզուալ ինձ դուր է գալի հիմա։ Ես եսամ զգում ինձ։ Այդ ես եսամ զգում շատ հաճախ եք ասում։ Դուք ով եք։ Ով որ կա։ Ով եք, ինչն է այդ։ Չգիտեմ։ Ասում եք, ես սիրում եմ լինել ես։ Ով եք, դուք ու ինչն եք սիրում ձեր մեջ։ Արմինեն, ուղղակի։ Ով է Արմինեն։ Չեմ սիրում բացել ինձ, չեմ, ուղղակի ես։ Գիտեք ով եք, բայց չեք ուզում բացել։ Օքեյ։ Չեմ սիրում վերլուծել ինքս ինձ։ Բայց ինձ ձեր մեջ վերլուծում եք։ Իհարկե, ամեն մարդ իր մեջ իր վերլուծումը։ Չէ, ամեն մարդ չի վերլուծում։ Չեմ կարծում, ամեն մեկն էլ միևնույնն է վերլուծումը։ Չկա տենց բան ինձ։ Տիկոն ցանցանում։ Բայց հետաքրքիր չի ինձ թվում է դառնում, երբ որ պարզ բացում ես, ով ես դու։ Հա։ Իսկ ինձ համար օրինակ հակառակն է։ Ես ինչքան որ բացում եմ ու բացում եմ։ Գաղտնիք պետք է մնա։ Գաղտնիք, հա, բոլորն էլ ունեն ինչ-որ մի հատ գաղտնիք, ու այդ գաղտնիկը միշտ պահում են։ Բայց ինձ թվում է վերջերս ամենը դպս եկել եմ այդ մտքին, որ այդ անկեղծությունը շատ ուժեղ բան է։ Շատ ուժեղ ու շատ ազդեցիկ բան է։ Առաջ թվում էր, թե անկեղծությունը քեզ թուլացնում է ու ավելի փոքր է սարքում, բայց ես վերջերս զգացել եմ, որ ինձ ավելի է ուժեղացնում, ավելի մեծ։ Ինձ երբեք դա չի թվում։ Մտակրքիր եմ, դուք ավելի շուտ եք եկել դրան, ուրեմն կամ միշտ ունեցել եք։ Միշտ եմ, աղա, ուղղակի չեմ եկել դրան։ Բայց չեք սիրում կիսվել դրանով։ Հա։ Անկեղծություն։ Չէ, կիսվում եմ անկեղծությամբ, բայց չեմ սիրում, երբ որ վերլուծում եմ ինքս ինձ բարձրաձայն, չգիտեմ։ Հասկանալ եմ։ Մեկ էլ շատ ասում եք, որ ես ընդունեցի ինքս ինձ։ Իհարկե, պատրաստակ շրջանում։ Դեռ հասարակում կորցնում ես քեզ ու սկսում ես ուզել նմանվել ինչ-որ տարբեր արտիստների։ Ո՞ւմ եք ուզում օրինակ նմանվել։ Ոյ, շատ շատ են չի։ Ես օրինակ Նատալե Օռերոյին, Ռավիզը։ Ո՞ւմ։ Վիվիեն Լի։ Չգիտեմ, Վիվիեն Լի շատ էի տարված իրանով։ Տարբեր ժամանակներում տարբեր ուսկա գլազի մարդիկ ձեզ ոչ շատ են գրավում։ Կորեացիներին ուզում էի դառնալ կորեացի։ Այդտեղ իրա բայց ձեր աչքերը լրիվ հակառակ բանն են, էլի։ Հետաքրքրված էի կորեական մշակույթով շատ։ Պարերի էի, պարերն էի սովորում, լեզուն էի սովորում։ Ազգային պարերը։ Հայկական ազգային պարերը, գիտե՞ք։ Իշխանած պարը միայն ցավոք սրտի, բայց շատ եմ սիրում այդ բառը ու շատ եմ ուզում Էլիսա, չէ, Մածունն էլ գիտեմ։ Մածուն։ Այո։ Դա ծար կա։ Այո։ Իսկ դա ի՞նչ ձևի բառ է։ Կանանց բառ է։
Չո մի հատ բան ցույց տա, չէ՞։ Չէ, չեմ կարա։ Իշխանացի հետ պարող կա, կպարում իշխանացը, մածունը մի քիչ չեմ կարնա, որտեղ կարող եմ ուրացած լինել։ Կարող եմ դոթվեմ։ Դուք ձեզ համարում եք ինտրովերտ։ Չգիտեմ։ Օրինակ բերեմ, ես իմ շրջապատում, ես լինելով շատ էքստրավերտ մարդ, իմ շրջապատում շատ ընկերներ ունեմ, որոնք ինտրովերտ են, իմ ամենամտերիմ ընկերուհին ինքը ինտրովերտ է, ոնց է դրսևորվում։ Ինքը որ ուզում է դուրս բացի, պատ ես դուրս գա, գնա իր գործերով, ինքը որ լսում է հարևանների ձայները, սպասում է, մինչև հարևանները կգնան, որ նոր ինքը դուրս գա։ Ասում եմ, ինչի, ասում եմ, որովհետև չեմ ուզում բար։ Ոչ թե ինքը չի սիրում իր անձկամբեն, ասում եմ, չեմ ուզում բարևեմ, այսինքն այդ ավելորդ մարդու հանդիպելը, իր հետ բարև փոխանակելը պրոբլեմ է։ Ինձ համար պրոբլեմ չէ։ Հիմա կարող է ինչ-որ պահեր լինել, որ չուզենամ, սոցիումի մեջ լինեմ, բայց այդ ինչ-որ փոքրիկ պահեր են, այնպես չի, որ չէ, ինտրովերտ չեմ։ Ինտրովերտ չեք, բայց այդ հանրայնությունն էլ է շատ մեծ պրոբլեմ ձեզ համար։ Շատ մեծ պրոբլեմ չի, ուղղակի խանգարող ինչ-որ մի բան է։ Կարող է հանրային մարդը, բայց լինի փակ ներաշխարով։ Չէ, ներաշխարով հա, բայց ֆիզիկապես փակ չի կարող միշտ լինել։ Այսինքն իզոլացված պիտի չլինի։ Իզոլացված չի կարող լինել միշտ հանրային մարդը։ Հիմա աշխարհում տենց տենդենց է գնում բոդի պոզիտիվ ասվածի։ Ինչ է ձեզ համար, ինչ գիտեք դրա մասին։ Ընդունել, ոնց որ մարմինը կա, ու ոնց որ դու կաս։ Իսկ այդ լրիվ տնց անկեղծ արվում է մարդկանց մոտ, ինչ եք կարծում։ Ընդունել նենց, ոնց որ կաս, այդ չի նշնակում թողնես ինքնահոսի։ Չէ, զբաղվես քեզանով, բայց չէ գնաս կրայնեսների, ծայրահեղությունների։ Կնայեք ռուսային բառերից համար։ Հա, ոչ, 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 ծայրահեղությունը ինչն է։ Օրինակ պլաստիկ վիրահատությունը։ Այդ ամենից այլահեղ քայլն է, ինձ թվում է, դու կարող ես քեզ քո ուզած ձևի դարձնել ոչ միայն դանակի միջոցով, այլ նաև ֆիզիկական ինչ-որ աշխատանքի միջոցով, ոչ միայն ֆիզիկական, այլ նաև ինչ-որ պրոցեդուրաների միջոցով, որոնք կօգնեն քեզ լավ զգաս, չգիտեմ, բայց դանակը ամենից այլահեղ քայլն է իմ համար։ Բայց դասիկնելու համար վիրահատություններն էլ շատ մարդկանց այդ ինքնավստահությունն են տալիս, ու իրոք կան մարդիկ, որոնք վիրահատությունից հետո իրանց կյանքը ապրում են, ամբողջ կյանքը արդեն ապրում են շատ ինքնավստահ, ու իմ կարծիքով բոդի պոզիտիվի մեջ մտնում է հենց այդ վիրահատությունը։ Ոչ թե վիրահատությունը, այլ մարդը օքեյ լինի իր արտաքինի հետ։ Միգուցե վիրահատությունից հետո, որ ինչ-որ բան շտկում է ինքը, ինքը օքեյ է դառնում իր արտաքինին։ Իմ համար բոդի պոզիտիվը այդ էներ, որը որ ես ասացի, որ գնաս ոչ թե դանակի միջոցով, այլ ինքնազարգացման, ինքնակրթման, ինքնա, չգիտեմ, ֆիզիկական աշխատանքի ու հասնես արդյունքների այդ միջոցներով, ոչ թե դանակի։ Այսինքն գեղեցկությունը ինքը ներքին գեղեցկությունն է ամեն։ Ամեն դեպքում, հա, մարդու, որը պետք է զարգացնել։ Եթե ուզում ես հասնես քո ինչ-որ իդեալին։ Այսինքն զարգանալով մտային եւ էմոցիոնալ դու կարող ես հասնել քո իդեալին։ Շատ եք ասում ձեր ընտանիքի մասին, շատ խոսում եք ու շատ ջերմ եք խոսում, հատկապես տատիկ-պապիկների մասին, որ խոսում եք, ես ինքս էլ շատ սիրում եմ տատիկ-պապիկներ, առանձնացրեք այդ երևույթն եմ սիրում։ Միշտ ասում եք, որ երբեք չեմ անում այնպիսի բան, որ չեմ ուզում։ Այդ կարծում եմ, որ բարձրագույն ազատությունն է, այսինքն։ Ոչ, օրինակ չի ուզում գալ, բայց է կա այդքան ազատ չէ։ Ինչի է կա։ Որովհետև սիրուն աղջիկ էր, որ ինձ համոզեց փողոցում լավ տրամադրության ժամանակ։ Ուրեմն արդյոք արժեր է սիրուն աղջիկը համար։ Որտեղ ինձ հաճել էր ձեր հետ ծանոթանալ ու նորմալ պես շնորհակալություն։ Հաճել է զրույց ենք ունենում։ Բայց այդ հետաքրքիրը, օրինակ միշտ ասում են, չէ՞, ասում են պարզա ազատության, այսինքն երջանկության բանը, բանաձևը պարզա։ Անել են ինչ որ ուզում ես, չանել են ինչ որ չես ուզում։ Ու բնականաբար կյանքում ինչ որ տենց սիտուացիան է լինում, եմ փողոցում քայլում ես իրուն աղջիկ պատահում եւ պետք է ինչ որ ասես, այո, բայց ինձ մենակ այդ միտքը ինձ ազատություն է տալիս, այսինքն որ դուք ասում եք, որ ես չեմ անում այն, ինչ որ ինձ դուր չի գալիս։ Ձեր դաստիարակությունն է, թե դուք եք այդպեսին։ Երկուսը մեկում երևի թե։ Ձեր ընտանիքի մյուս անդամներն էլ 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 է
Ուհ։ Երևի դրա ամենախենդ բաներն էլ։ Շատ խենդ բաներ չեմ ունեցա երևի դա։ Չգիտեմ, խենդը ամենայն էր, որ ես մենակ պետքա գնայի Իտալիա։ Ու թվեր տվեց։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ 20, չգիտեմ, 2 տարի առաջ էր։ Հա, ես ուղղակի ձեր տարեկան։ 22, երևի թե։ 22 տարեկան։ 23, 23, 22։ Ու ինչներ իրանք վախենում էին, բայց միայն իմ ամենաառաջին տնապարորդությունն էր մենակ Եվրոպա։ Չգիտեմ, իհարկե նենց չի, որ փոքր էի, բայց միևնույն է, ընտանիքս վախում էր, ես էլ էի վախում, որտեղ անհայտության էի գնում, չգիտեի ուր էի գնում, այդ ամենավախենալն էր։ Ու քիչ էր։ Հիմա արդեն երևի վերջ չէ, էլ չունեք տենց վախեր։ Չունեմ, որտեղ սովորեցի, մեծացա, չգիտեմ։ Հա, մեծացաք։ Հա, շատ։ Այդ մի շաբաթում։ Հա, շատ։ Լուրջ, ինչ փոխվեց։ Միայնակությունը, չգիտեմ, տարբեր բաները տալիս։ Ինքնավստահություն։ Հա, երբ մենակ ես ու պետք է հարցրելուց ես միայնակ։ Շատ ասում եք, որ այդ 60-ական ալիքի ժամանակ ձեզ օգնեցին ընկերները, ընտանիքը, այնց հետաքրքիր է հենց ձեր տատիկի կարծիքը։ Ինչ էր ինքը ձեզ կոնկրետ ասում, ինչ մի հատ խորուրդ կամ ինչ-որ ամեն օր կամ որ ասում էր։ Ամեն օր չէ, ուղղակի մի անգամ ասած բոլոր մարդիկ էլ գնում են տուալետ։ Հա։ Բայց ո՞նց նույնն են, մի վախեցի ոչ մեկից։ Այսինքն պատկերացրեք, բոլոր մարդիկ գնում են տուալետ։ Ու այդ ինչ ա նշանակում։ Այդ ազատությունն ա տալիս քեզ։ Որ դու մյուսների նման ես։ Հա։ Հա։ Որ չվախենաս ոչ մեկից, բոլոր մարդիկ մարդ են։ Ուհ, քեզ չեն կարող վնասել։ Վնասելու հարցը չի, ուղղակի ինչ որ էմոցիոնալ պահ է, երբ ինքնավստահ ես մի քիչ դառնում, որ պատկերացնում ես, որ բոլոր մարդիկ նույն ձևի են։ Իսկ հանրայնությունը ո՞նց է օգտագործում դուք։ Ոչ մի ձև։ Չէ։ Որովհետև հանրայնությունը ինքը հնարավորություն է տալիս մարդկանց ինչ որ բան ասելու։ Ես նկատի չունեմ ձեր օգտին հանրության համար։ Երբ պատերազմը սկսվեց, Գրացիա Իտալիա ամսագիրը ինձ հրավիրեց, որ ֆոտոշուտ անեն ու ինտերվյու տամ։ Այդ ժամանակ օգտագործեցի հանրայնությունը սա այդ ինտերվյուն պատերազմի մասին խոսելու համար ու մեր օգտին ինչ-որ բան ներասելու համար, բայց նման ինչ-որ դրսևորումներ ունենում հանրայնությունը, բայց ինչ-որ ավելի ինչ-որ բան չէ։ Նկատի ունեմ ձեր Instagram-ի հետևորդները մոտ 200,000։ Ուհ։ Շատ են ինչ է պատերազմից հետո ի դեպ։ Ինչի՞։ 50,000-ով երևի իջել են։ Ինչի՞։ Ակտիվ չէիք։ Ակտիվ էի պատերազմի թեմաներով։ Բայց ինչ պիտի։ Փորձում եի հարթակ օգտագործել, որ իտալացիներին ու շատ հետևորդներս իտալացիներ են։ Փորձում եի անդադ պատերազմի մասին ինչ-որ ինֆորմացիա տալ։ Հետաքրքիր է, ինձ մոտ հակառակներ են հանրային մարդիկ, ովքեր չէին խոսում պատերազմից ու ոչինչ չէին անում, ես իրենց միանգամից unfollow էի անում։ Ուստի դուք ասում եք, որ դուք ակտիվ եք եղել, չորբաներ եք արել, հետաքրքիր է ինչն է պատճառը։ Ստորիներով անդադ ինֆորմացիա է տնում։ Իսկ ինչ-որ գովազներ, ինչ-որ տանձ բաներ անում եք Instagram-ում։ 1000-ից մեկ, բայց այո։ Եթե հետաքրքիր են ինձ ու դուրս գալիս է product-ը։ Հա։ Այսինքն եթե դուք ինքներդ կօգտագործեք, այո։ Հա, տեղալ ունեք ազնվություն։ Այդ շատ լավ է։ Հայաստանից արտագաղթելու մասին մտածում եք։ Ընդհանրապես երբեք։ Ինչն եք սիրում Հայաստանի։ Ամեն ինչ։ Կոնկրետ ինչ բաներ կան։ Դանդաղ։ Հա։ Ես էլ։ Միջին վիճակագրական հայը ինչպիսին է ձեր կարծիքով։ Հիասթափված։ Այսօր, այսօրվա մասին եք ասում, իսկ առհասարակ։ Միշտ։ Միշտ հիասթափված։ Լավներ։ Ինձ նա դուր է գալիս, ոնց Պուտինը լինի։ Բուդուկրատը, կարտոնը, այո ոչ, այո ոչ։ Հիասթափված։ Ու վերջում ես ուզում եմ մի քիչ անկապ ասեմ, տամ ձեզ կարճ հարցեր, դուք էլ կարճ պատասխանեք, որտեղ դուք կարճ պատասխանում եք, հիմա ոնց որ իմ հարցը կարճանում են, այդ մասնակ։ Ավելի կարճ պատասխանում եմ մտածում։ Ուսեն, սենց արեք ուղակի։ Ինչից եք վախենում ամենաշատը։ Կորցնելուց հարազատներին։ Ինչի ունեցել եք կորուստ դրանից, թե առհասարակ ունեցել եմ, հա։ Ինչի մասին եք երազում։
չեմ սիրում խոսալ երազանքներից մասին, հազարը մի բանի մասին եմ երազում, բայց չեմ սիրում խոսալ, որտեվ հավատում եմ, որ կկատարվեն, երբ որ չասաս։ Եկեք ընդանենք, պատկերացնենք, որ դուք եք ինտերվյու անում ինձ, ինչ հարց կտայիք ինձ։ Ու շատ դժվոր է, ես մասնագետ չեմ, ինքը հավաքվել ենք, զբաղվում ենք, ուզում եմ բոլորս, ոչ մեկ ստեղ մասնագետ չի, օրինակ Տիգրանը պովր է, Տաթևիկը դերձակ է, Ծովինարը տրակտարիստ է, Տիգրանը ուսուցիչ է, ֆլեյտայի, Վիկտորիան ուղղակի եկել է, Նարեկը ծրագրավորող է, ես չեմ ուզում ասեմ, ես ինչ եմ, ձեր ոճի մեջ։ Գիտեք, հետաքրքիր է, ինտերվյուները, որ նայում էի, բոլոր ինտերվյու վերջնողները ձեզ ասում են, ինչ հարց կուզեիր քեզ տայինք, թե խոսա մի հատ բանի մասին, որ երբեք չես խոսել։ Ասենք, այն մարդը, որ սկի այն ինչի մասին խոսել, չի ուզում խոսի, ոնց կարող խոսի ինչ-որ մի բանի մասին, որ երբեք չի խոսել, ինչ ա փոխվել, որ հիմա ինքը դրուկ խոսա ինչ-որ բանի մասին, որ երբեք չի խոսել։ Չգիտեմ, երազանքներ իրականում տենց կոնկրետ չունեմ, մեծ երազանքներ չեն։ Ես օրինակ երազանք ունեմ դառնալ սկյուռ ու ապրել ծառի փչակում, լուրջ։ Այդ տենց չիրականացվում։ Տենց կուզենայի Սևանի ափին ունենայի տունը, ոնտեղ ապրեի։ Էլ երազանքա։ Երազանք ունեմ ունենալ բանջարեղենի մրգի խանութ, որտեղ ես կվաճառեմ բանջարեղեն միրգ ու ինչ-որ Երևանի արվարձաններից մի հատ ինչ-որ բակի մեջ շենքերի։ Հավես կներ, ես էլ կուզենայի ձեր երազանքը։ Երազանքներ ունենք։ Լուրջ չեն ինչ-որ, որ ասաց, չգիտեմ։ Ինչի։ Իմ երազանքը դառնալ սկյուռ շատ լուրջ երազանք էր երևի։ Այդ շատ լուրջ էր։ Ինչ կենդանի կուզեիք դառնայիք դուք։ Ձի։ Հա։ Եղնիկ։ Փիղ։ Փիղ։ Ինչի։ Օրինակ ձին ու եղնիկը այդ սլացիկությունն էր, բայց փիղը կայված էր։ Լավն է, կայֆ։ Ուզում եք, եթե ուզում եք ուղղակի չաղանակ, շատ հաց կերեք, էլի կայֆ կլինի։ Այս օրինակ տեսել եմ ոնց են լողանում, ինչքան սիրուն է այդ, որ ձագերը բավական շատ լավն են։ Հա, ես էլ օրինակ իմ երազանքներից է փղի ձագ պահել, բայց օրինակ միշտ ձագնում եմ։ Կամ արջի ձագ տենց գրկես։ Արջի չէ, ծանր են շատ։ Փիղ ամենաթեթևներից է։ Փղին չես գրկում։ Իսկ ինչ կարաս գրկես, բայց ծանրը։ Լավն է։ Այ քիչ-քիչ ոնց որ մտնում եմ ձեր իրականություն։ Սա քիչ է կենթանական աշխարհից խոսանք։ Եթե դուք լինեիք Հայաստանի ղեկավար, չասեմ ինչ վարչապետ նա եւ այլն, կամ ինչ-որ մի երկրի ղեկավար, ինչ կանեիք առաջ։ Ինչի։ Կող մի օր մենք բոլորս ասում ենք Արմինը խնդրում է։ Չէ։ Պատասխանատվություն չեմ կարող վերցնել ավելի քան իմ պատասխանը, հազիվ ինձ եմ պահում, մնաց երկիրը պահում։ Լավն է, շատ լավն է, պտանք է։ Եթե ձեր կյանքին մնա 5 րոպե, ինչ կանեք։ Հարազատներս կպաճպճեմ։ Շատ եք առասրեք պաճպճում։ Սիրում եմ պաճպճել։ Գրկվել սիրում եք։ Մեկ էլ ասում եք, որ շատ լացկան եք։ Հա, շատ, հիմա էլ կարող է լացեմ, որտեղ շոկ է։ Շոկից կարող է լացեք, խնդրում եմ բարձրացրեք բաները, որ այսօր լաց պիտի լինի։ Ինչ փոխեց պատերազմը ձեր մեջ։ Ոչ մի բան, ուղղակի հասկացա, որ ճակատագիր է։ Ում ճակատագիր։ Հայ։ Բոլորիս։ Հա։ Դուք ասում եք, որ մարդն է կերտում իրը։ Չէ, ես ասում եմ, որ կա ճակատագիր, ու մարդ կարող է փոխի այդ ճակատագիրը։ Մենք դեռ չենք փոխում, նույնն ենք մնում միշտ։ Բայց կմնանք միշտ այնպես։ Շատ հուսադրող է։ Այնպես կմեռնենք բոլորս։ Չենք մնում, կմնանք միշտ, ոնց միշտ եղել ենք, այնպես էլ միշտ կանք։ Հիասթափված։ Որպեսի չստացի, որ եկանք, նստեցինք, ասեցինք, խոսեցինք, ես ուզում եմ ինչ-որ բան սովորել իմ հյուրից միշտ։ Ես չեմ կարողանում այդ պազիրովից, ոնց է հայերեն։ Ես չեմ կարողանում։ Չէ, հիմա մի հատ ուրիշ բան ասեմ։ Այս նոր սերունդը
շատ ազատ են այդ առումով։ Փողոցում տեսնում ես, չոր TikTok-ներ են անում, տենց բարում են, selfie են շատ հանգիստ անում։ Առաջի բանս ռեակցիաս այն է, որ ես ինչ հիմարություն ունեմ, երկրորդն է, որ ես ինչ ազատ են, որ կարողանում են ցանկացած տեղ տենց բանանել։ Ու selfie անելուց նույնիսկ ես ինձ հիմար եմ զգում, կամ որ պետք է ինչ-որ ասեն կամ դի կամ ինչ-որ բան, այսինքն դուք ինձ Ադրբեջան չեք սովորացնում։ Եկեք ես ձեզ սովորացնեմ։ Եկեք։ Ես կուզենայի սովորեի։ Իսկ ձեզ հետ ինչ-որ այդ մի շաբաթվա մեջ ինչ-որ դասընթացներ կամ չի բան չէին անում, չէին սովորեցնում ոչ մի։ Ուղղակի փորձեր էինք անում, ոնց պետքա լինի, բայց հա կոնկրետ սովորացնելու բան չէ։ Իսկ ունեք ցանկություն սովորելու ինչ ասեմ։ Պազի Ռովենյան։ Որտեւ ինչ-որ շուտինգների մասնակցում եք։ Ունեմ Վիտամիր, ինքը այսօր պետքա հենց call ունենային, զանգ ունենային ու մաստեր-կլաս ոնց որ պետք է տար, բայց չստացվեց։ Մաստեր-կլաս պազիրովենյայի, ինչ հետաքրքիր է։ Օքեյ, եկեք պայմանավորվենք, որ այդ մաստեր-կլասը անցնենք, մենք հանդիպենք, դուք էլ սովորացնեք։ Ոնց օրինակ։ Ինչ ես կարող պազիրովենյայի, ես մոդել չեմ եղել։ Ես մարդը մոդել չի, գնացել է։ Դեր գնացել է դրսում։ Ես եմ մոդել։ Body positive մոդելներ։ Դե չէ, եթե չենք, չգիտենք երկուսս էլ բազիրովից ոնց են անում։ Ու ինքն էլ իրան էլ ընդեղ ասել են, որ քայլի ոնց որ փողոցում ես քայլում, մարդը տենց քայլել է, ուրիշ ոչ մի բան։ Չեմ քայլել, կամ ունել եմ։ Հա, ճիշտ է, ընդեղ բանի վրա են իրանք, էսկալատորը շարժվում։ Քայլելը այդ կաստինգին էր, ասեն քայլի ոնց քայլում ես։ Բայց кайֆ։ Ինձ էլ որ ես բանին հրավիրել, ասեց, որոշեցինք, որ պիտի անենք, ասեցի ես լրագրող չեմ, բա պետք է մի քիչ դասերի գնամ, բան։ Այդ Gucci մոտեցումներ նույն, ասացին, չէ, դու ոնց կաս տենց եղի, ու նույնը հիմա լավը, որ այդ աշխարհը ձեզ չի փչացրել, թողել են ոնց որ կաք տենց լինեք։ Հենց երի բացած դրանով բերած, որ հենց այդ բրենդի առաջին եղա, որովհետև Gucci-ն ինքը միշտ տենց ուղղություն ունի, հա, բնականությամբ։ Ալեսանդրո Միկելեից հետո, հա։ Հա։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ, շատ պոզիտիվ, շատ հաճելի լավ զրույց էր ու շատ ուրախ եմ, որ փողոցում գեղեցիկ աղջիկների կողքով անտարբեր չեք անցնում ու իրենց խնդրանքները չեք մերժում։ Մերսի, շատ շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Չէ, ընդհանրապես։ Իմ ուտեն չեմ։ Չեմ ասում, պարզ։ Լուլի բաժին։ Նկատում եմ։